Դատարանն այսօր աննախադեպ որոշում կայացրեց Հայաստանում առաջին անգամ ազատ արձակվեց ցմահ դատապարտյալը անբուժելի հիվանդության պատճառով։ Իրանը հպատակ ադրբեջանցու սպանության համար դատապարտված 49-ամյա Սողոմոն Քոչարյանը ժամեր առաջ ազատ արձակվեց։ Դատարանը որոշեց։ Միջնորդագիրը բավարար է։ Դատապարտյալ Սողոմոն Արկադիի Քոչարյանին ազատել ցմահ ազատազրկում պատիժը կրելուց, պատիժը կրելուն խոչընդոտով ծանր հիվանդության հիվանդանալու։ Ուշացած վճռեր Սողոմոն Քոչարյանի համար, բայց ուշացած չէր այլ գործերի համար, որովհետև այս վճռը գուցե կոպիտ կհնչի, բայց կանխարգելիչ նպատակ ունի, որ 2012-14 թվականների ընթացքում գրակատարողական հիմնարկներում մահացել է 85 դատապարտյալ, որոնցից 14-ը ենթակային կառավարության վերանշված, ինչպես որ այստեղ հիմնավորվեց, կառավարության վերանշված որոշման հիմքով իրենք կարող են ազատվել փաչի կրումից։ 3 ամիս արդեն հիվանդանոցում պարկած դատապարտյալը, սակայն այսօրի վիճակի չէր անգամ մասնակցել դատական նիստին։ Դատական նիստին հարազատներից քչերն էին ներկա, կինը մահացել է, երիտասարդ աղջիկն անցած տարի ինքնասպանություն գործել։ Միակ խնամակալը մնացել է 70-ամյա մայրը, ով այս պահին հիվանդանոցում էր որդու կողքին։ Հիշել եմ, որ դու ուզմեիր գարեջուր հիվանդանոց, չգիտեմ կարելի է թե չէ, բանտում չէ կարելի, բայց այսօր երևի կարելի է, մի կում կարելի է։ Տարիներ շարունակ ցմահ դատապարտյալների քրեական գործերը հետաքննող լրագրող Զարուհի Մեջլոմյանը հանդիպել է տարիներ առաջ Սողոմոն Քոչարյանի մեղադրանքը պաշտպանող դատախազին։ Ասում է, հենց նա է իրեն խորհուրդ տվել գտնել այն գիրքը, որտեղ խոստովանել է, որ Սողոմոն Քոչարյանի դատավճիռը քաղաքական ենթատեքստ ուներ։ Հետաքննող լրագրողն ու փաստաբան Բալասանյանը նորի հայտ եկած այս հանգամանքը հաշվի առնելով միջնորդեցին վերաբացել գործը։ Գլխավոր դատախազը, ով իմ դասախոսներ եղել, հենց նա էր ինձ նշանակել այդ պաշտում չափավոր մտերմությամբ բացատրեց, այլ ընտրանք չկա, Իրանի դեսպանը, պատժի առավելագույն չափ է պանջում, հակառակ դեպքում մեծ սկանդալ կբարձրացնի։ Ես ասացի, ճիշտ է, հանցանքը կա, բայց իմ կարծիքով Քոչարյանն այն մարդը չէ, որ գնդակահարություն պահանջենք, ծառայություններ ունի հայրենիքին և պետք է դատապարտել 15 տարվա ազատազրկման։ Տեղակալն անմիջապես առարկեց, պատկերացնում ես, թե ինչ աղմուկ կլինի, այնուամենայնիվ զեկուցագիրը կցված է վարույթում, որն ի դեպ մինչ օրս այնտեղ է։ Սա ասում է Ժիրայր Խարատյան, ով մեղադրանքը պաշտպանած դատախազն էր։ Սողոմոն Քոչարյանի գործով դատավճռին այսօր սպասում են նաև ցմահ ազատազրկման դատապարտված տասնյակ այլ անբաստանյալների հարազատներ։ Արդեն երկրորդ շաբաթն է նրանք քրեական գործերը վերանայելու կոչով բողոքի ցույցեր են անցկացնում կառավարության ու նախագահական նստավայրի առջև։ Այսօր էլ անցան նույն երթուղով, կառավարությունից որևէ պաշտոնյան նրանց չհանդիպեց, Բաղրամյան 26-ից էլ պատասխան ստացան, թե նամակն ուղարկվել է արդարադատության նախարարություն, պատասխանն էլ կլինի 1 ամիս անց։ Մի ամիս ինչի է սպասում։ Մի ամիս չենք սպասելու, մենք ինձ թվում է, կնստենք հացատուն, մյուս ինչ շաբաթ։